Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, իհարկե քննարկում ենք հազարժողովի նախագահի թեկնածությունը, բայց պարոն Ռուբինյանը պարբերաբար հիշեցնում էր 004 հրամանի մասին, 00 կոդի մասին եմ ուզում խոսեմ, որովհետև 00 նշանակում է հուշ գաղտնի։ Ինչպես կար ժամանակին, մարդի մեկի փաստավակ խմբի ժամանակ հայտնաբերվեց 0038 հրամանը, որը քաղվածք էր մի մեծ հրամանի, որտեղ հուշ գաղտնի տրամաբանության մեջ բանակը օգտագործում էին սեփական ժողովրդի դեմ իշխանությունը պահելու նպատակով։ Հիմա այստեղ էլ է քաղվածք, կարող է պարոն Խաչատրյանն ասում ինչ-որ բան է քթել, ինչ-որ դրվագներ։ Շատ լավ, ամենաճիշտ կարճ ճանապարհը դրվագների տակ դրված ամբողջ ծավալը ներկայացնել, հասկանանք այդ էջը ինչ է իրանից ներկայացնում մեր երկրի իշխանության հետ պայքարի և մեր պետականության հետ ինչ առնչություն ունի նման շրջաբերականները և նրանց գաղտնության ռեժիմի ընտրությունը։ 00 դեռ սովետական տարիներից նշանակում է հուշ գաղտնի։ Սա ուզում էի, որպեսզի բոլորս իմանանք։ Հաջորդիվ, այստեղ թեկնածուի հետ կապված ես ճանաչում եմ Մեսրոպյանին 2008-ից սկսած, որովհետև Տիկին Խամոյանը իր զգացմունքները արտահայտեց Սասուն Միքայլյանի նկատմամբ վատ առումով։ Գուցե լավ առումով, չգիտեմ, բայց ամեն դեպքում բարեկամական կապերը թեկնածուի պրոֆեսիոնալ ընթացակարգի հետ որևէ առնչություն չունի։ Ես շատ ուրախ եմ, որ պարոն Մեսրոպյանը նկարագրեց, թե ինչից է սկսել, որովհետև տեխնոկրատ մտավորականության մեջ էներգետիկները, գազավիկները սովետական տարիներից, գուցե Նիկոլո Տեսլայի, հա, բանով ժամանակից էներգետիկները ունեցել են շատ բարձր որակավորում և պահանջարկ ունեցող մտավորականության շերտ են ձևավորել։ Եվ մինչև հիմա էլ դա այդպես է։ Եվ այդպես լինելու է միշտ, որտև դա զարգացման կոնկրետ հնարավորություն տվող տեխնիկական զարգացման ճյուղերից մեկն է, և պարոն Մեսրոպյանը անցել է այդ ճանապարհներով, անցել է նաև որպես անհատականություն, և մարտի 1-ի դեպքերի հետ կապված ես այնտեղ եմ տեսել, և նախկին իշխանությունները այնուամենայնիվ գնահատելով պարոն Մեսրոպյանի պրոֆեսիոնալ ունակությունները, թշնամբաբար չլսվեցին նրա պրոֆեսիոնալիզմը, և ինքը իր աշխատանքային կարիերայի մեջ գուցե ոչ այն բարձունքները, որ ունեցավ 18 թվականից հետո, այնուամենայնիվ որպես էներգետիկայի ոլորտի լավագույն մասնագետներից մեկը, իրեն դրսևորել է նաև միջազգային հարթակներում ևս։ Կարծում եմ, որ պատասխանը նախորդ հանձնաժողովի նախագահի վերաբերյալ, որի հետ պարոն Մեսրոպյանը աշխատել է տարուկես, իսկ պարզվեց նաև ուսանողական տաների ճանաչումը, և շատ օբյեկտիվ գնահատական տվեց, որ մեր ընտրությունը մարդկային առումով և որակական առումով սխալ չի եղել, թե ինչի է հրաժարական տվել պարոն Բաղրամյանը, դա այլ խնդիր է, և այս հարցակում քննարկելու խնդիր չի, որտեղ այսօր մենք ոչ թե հրաժարականի հարցն ենք քննարկում, այլ նոր թեկնածուի և նոր պահանջների, որովհետև մեր հանդիպման ժամանակ պարոն Մեսրոպյանին ես միայն հարց տվեցի, թե ինչ խնդիրների առաջականգնելու և ինչքանով վստահ, որ կարողանալու է համակարգում գոյություն ունեցող հովանավորությանը և այլ խնդիրների, ինչպասով ինչքանով ինքը դիմակայելու։ Պատասխանը իհարկե բավարար է, բայց ես ուզում եմ նաև հիշեցնել պարոն Մեսրոպյան, պարոն Բաղրամյանին, երբ որ ընտրում ենք, ես մի հարց եմ տվեցի կապված հայ-ռուս գազարդ ընկերության, և այնտեղ մասնավորապես մի օղակ կա, որ կոչվում է տեխնիկական սպասարկում, Կարապետյան ընտանիքի սեփականությունը այդպես է միշտ ընդունված։ Եկ խնդրեի, որպեսզի ձեր պաշտոնական ընթացքում միա ճշտենք, որ մենք ամեն ամիս X գումար ենք տալի ընկերությանը, ինչքանով արդարացված, որպես կառույց պետք է լինի տեխնիկական անվտանգության սպասարկման օղակներ, բայց դա պետք է չստեղծված չլինի և պարտադրված չլինի, և այդ էլ մրցակցություն է պետք, որ անպայման այդ գումարները, որոնք շատ շոհափելի են ամեն ամիս, եթե ունենք 900,000 աբոնենտ, պատկերացրեք ամեն մի կետի համար մենք վճարում ենք 600 դրամ, տեսեք ինչ թվեր է կանգնում, և դա ինչպես պետք է նաև դառնա տվյալ կառույցի ոչ միայն անվտանգության բաղադրիչը ամուր պահելու և զարգացնելու, այլ նաև ծառայություն մատուցելու համար, այնպես չի, զանգում ասում է գազի հոտ առնում եք, թե չէ, չէ, այդեղ մենակ հոտ քաշելով չի, պետք է այդ ծառայությունը ամենայն մանրամասնորեն իր առջև դրված խնդիրը, որի համար վճարվում է, պետք է կարողանա այդ խնդիրները լուծի։ Ես ուզում եմ ասեմ, որ կառավարությունը
կարծում եմ, որ ներկայացել է մի տեխնացու, տեխնացուի, որը իր պրոֆեսիոնալիզմով եւ իր ներկայացրած ծրագրով կասկած չթողեց, որ ինքը անելիք ունի։ Այ ուրիշ բան, մենք այդ անելիք ուզում ենք տեսնենք, թե չտեսնենք, եւ վերջին հաշվով հեչ կարեւոր չի, ով ում բարեկամն է, կարեւորը թե ինքը ինչպիսի կերպարով է հանդես գալի եւ անցած ուղին ինչքանով է վստահություն ներշնչում այդ կերպարի ձեռմնը։ Տիկին Խամոյան, ձեզ էլ ասեմ, որ Սասուն Միքայլյանի որդին, որը հրաշալի համայն կապետ է Հրազդանում եւ մեծ հարգանք է վայելում, կոպիտ ասած հրազդանցիների մոտ այսպես խոսույք կա, որ Սևակը ամուսնացել է Հրազդան քաղաքի հետ, դրամել չի պսակվում, շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։